Ես եկել եմ տեսնելու մեր արցախցի Հուդային։ Վրթանես ա, ինչ զիբիլ ա, չգիտեմ, անունը ինչ ա։ Եկել եմ, տեսնեմ ինչ ա արել 30 արծաթը։ Շրջափակման մեջ թողել ա ժողովրդին, փախել եկել ինքը Հայաստան։ Հիմա եկել ա միացել կարգալույծ եպիսկոպոսներին, սեղմել Ների ձեռքը, առանց մտածելու, որ ես էս ինչ եմ անում, ուր է իմ Գանձասարը, ուր է իմ Ղազանչեցոցը, ուր է իմ Գտչավանքը, ուր է իմ Դադիվանքը։ Մայրիկ ջան, ո՞նց եք տեսնում այս հարցի հանգուցալուծումը։ Այս հարցի հանգուցալուծումը ժողովրդի ձեռքին է։ Մինչև որ չազատվենք այս չարիքի իշխանությունից, այսպես, այ ես եկել եմ ջղայնացած, հայ լուրը նայում եմ, կառավարության նիստում իր շներին քսի ա տվել, ուղարկել եկեղեցի, ինքը նստել է խանութ ա փակում։ Գնացեք, ասում է, այս ինչ խանութ ա, չգիտեմ այդ խանութը ով ա եղել իրենց պատգամավորներից մեկը, ինչ են ասել։ Գնացեք, փակեք ու ինձ զեկուցեք։ Դա պետության ղեկավարի պահվածք ա։ Մենք ընդհանրապես վարչապետ ունենք, նախագահ ունենք։ Եվ այժմ օրակարգում իշխանության խաղաղության հաստատման հարցը, խաղաղության համաձայնագիր են կնքում, խաղաղություն է լինում, դա են։ Ինչ խաղաղություն, ում հետ խաղաղություն, ում հետ։ Երեկ տեսանք այդ զինվորականներին ինչ հագուստ ա պատվիրել, այդ ինչ համազգեստ ա։ Անայի ճաշակն ա։ Չնայած ես նրան բունկերի առնետ եմ ասում։ Եկավ իրար խառնեց ամբողջ Արցախը։